Լրահոսից իմանում եմ նաև, որ կալուգացի օլիգարխը ասել է, թե մեր լավագույն հայրենակիցները գտնվում են Բաքվի բանտում։ Ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բայց ես լավ չեմ հասկանում, ինչու է, օրինակ, ատեստավորում անցած և այսօր դասասենյակ մտած ուսուցիչը դուրս մնում մեր լավագույն հայրենակիցների ցանկից, կամ նույն կերպ ատեստավորում անցած և սահմանը պահող մեր զինվորը ինչու է դուրս մնում լավագույն հայրենակիցների ցանկից, կամ այն ընտանիքները, որոնց զավակները անշահախնդիր կերպով իրենց կյանքը զոհել են հանուն հայրենիքի, ինչու են դուրս մնում լավագույն հայրենակիցների ցանկից։ Կամ օրինակ այն բժիշկը, որ այսօր առողջության ապահովագրության համակարգի շահառու է վիրահատել և նրա կյանքը փրկել, ինչու է դուրս մնում մեր լավագույն հայրենակիցների շարքից։ Եվ այսպես շարունակ, էլի ու էլի մեր բազմաթիվ լավագույն հայրենակիցներ ինչու են դուրս մնում լավագույն հայրենակիցների շարքից։